Դատարանը այս պահի դրությամբ, եթե որևէ իրավախախտում թույլ տված լիներ ընթացակարգային, կարծում եմ, որ մենք մեր դիրքորոշումը արտահայտած կլինեինք։ Ակնհայտ է, որ բարդ է, ակնհայտ է, ես արդեն նիստերի դալիճում էլ հայտարարեցի, որ պաշտպանության կողմը նիստերի գործի քննությունը արհեստականորեն ձգձգելու միտում մենք արդեն տեսնում ենք։ Եվ եթե այս միտումը ունենա նաև օրենքով ընձեռված, այսպես պայմանական ասած, հնարավորությունների պարբերական գործադրումներ, եթե նկատեցիք, ես խնդրեցի, որ դատարանը արձագանքի դրան անհրաժեշտ պահին, դիտարկելով դա որպես իրավունքներից օգտվելու անբարեխիղճ կամ չարաշահման դրսևոր։ Ես այդ հարցին արդեն պատասխանեցի։ Պարոն Դավթյան, ինչու եք համարում, որ միտում կա ձգձգելու, որն է իրենց ձեր դնահատմամբ նպատակը։ Ես կարող եմ դրա վերաբերյալ ենթադրություններ անել նպատակի, բայց դրանք ընդամենը ենթադրություններ են, հետևաբար ես դրանցով ձերդ չեմ կիսվի այս պայդրությամբ, բայց միտումը ակնհայտ է։ Եթե դուք նկատեցիք, նախորդ նիստը շուրջ 2.5-3 ժամ տևած նիստը, որ հարց ու պատասխանի էր վերաբերվել, այն դեպքում, երբ որ առնվազն գոնե պրոֆեսիոնալ իրավաբաններից համար ակնհայտ է գործի քննության ընթացակարգը, յուրաքանչյուրս պետք է իմանանք, դառնալով դատախազ, դառնալով փաստաբան, թե որ պահին մենք ասելու իրավունք ունենք, որ պահին լսելու իրավունք կամ պարտականություն ունենք, եւ սրա շուրջ 2.5-3 ժամ ծավալել քննարկում, ինչի մասին է դվկայում։ Մեկ, մյուսը, եթե նույնիսկ դա իրականացվել էր, նիստը հետաձգվեց այսօր եւ տեսակ այսօրվա վարկագիծը։ Նիստը սկսվում է նրանով, որ երեկվա ծավալված քննարկումները հիմք են տալիս ինքնաբացարկի միջնորդության։ Ես չգիտեմ, միգուցե հիմա հետ գանք, հիմա էլ պարզվում է, որ դատարանի կողմից այդ որոշումը հրապարակելու ձևն է հիմք հանդիսանում ինքնաբացարկի։ Պարոն Դավթյան, իսկ դատախազությունը կստայ Նա պահանջում է ձեռք բերել ապացույցներ եւ արդյունքում ձեռք բերվածը գնահատում է։ Որ փուլում ինչպիսի ապացույցներ գործում եղել են, դրան ադեկվատ դատախազությունը իմ գնահատմամբ Իսկ դրա մասին դատախազությունն իմացել է, երբ պարզվեց այդ փաստը։ Պարզվեց այն ժամանակ, երբ դրա կապակցությամբ այդ փաստով հարուցվեց քրեական գործ։ Բոլորի համբերությունը մաղթում, ես հույս ունեմ որ ձեզ հետաքրքրող կամ հանրային հնչեղություն ունեցող հանձնման գործընթացին, որ պահին մենք ունենանք հստակ պատասխաններ, պաշտոնական պատասխաններ, մենք չենք վարանի դրանք պահելու։ Այսինքն այդ մնացած ասեկոսներ են, ես այդ ամեն ինչը գնահատում եմ ասեկոսներ, այդ թվում նաև այո ձեր ասածը, որովհետև պաշտոնապես մենք մեր գործընկերներից դեռևս որևէ արդյունքի վերաբերյալ որոշում չունենք, ոչ բավարարման, ոչ մերժման, այդ թվում նույն մարդը չի։